Մաթեմատիկա <imitation> 3-րդ դասարան դաս 70. Կարտակը շորման արտունքների եւ մեքնաբանի։ Խնձորը թեթև է տանձից։ Խնձորի զանգվածը փոքր է տանձի զանգվածից։ Տանձը ծանր է խնձորից։ Տանձի զանգվածը մեծ է խնձորի զանգվածից։ 3 խնձորի զանգվածը հավասար է 2 նռան զանգվածին։ 2 նռը թեթև է 1 կիլոգրամ զանգվածով կշռակարից։ 2 նռան զանգվածը փոքր է 1 կիլոգրամից։ 3 նռան զանգվածը հավասար է 1 կիլոգրամ զանգվածով քշրակարի զանգվածին։ 3 նռան զանգվածը 1 կիլոգրամ է։ 4 նուռը ծանր է 1 կիլոգրամ զանգվածով քշրակարից։ 4 նռան զանգվածը մեծ է 1 կիլոգրամից։ Կիլոգրամը զանգվաճի չափման ամենակիրառական միավորն է։ Բարժություն 413։ Մրկերից ո՞րն է ամենածանրը։ Մርկերն անվանիր ըստ ցանգվածների աճման կարգի։ Ամենածանրը՝ տանձնե ամենաթեթեվը խնձորը։ Եթե դասավորենք աճման կարգով, կստանանք՝ խնձոր, խնձոր, նուռ, տանձ։ Բաժություն 414։ Գտնելով կշռման արդյունքներից եւ աղյուսակում ելված տվյալներից՝ լրացրու աղյուսակի ազատ վանդակները։ Անվանումը՝ ելակ գազար, խնձոր, տանձ, քանակը 2 կիլոգրամ։ Գինը եւ գումարը։ Ելակի 1 կիլոգրամը 400 դրամ է, 2 կիլոգրամը 800 կլինի։ Գազարը՝ նկարի վրա գազարը 6 կիլոգրամ է պատկերված։ Հետևաբար 6 անգամ 200 ընդհանուր գումարը կստանանք 1200 դրամ։ Խնձորը 1 կիլոգրամ է տրված, 1 կիլոգրամի արժեքը գրված է 650, հետևաբար ընդհանուր գումարը եւս կկազմի 650։ Եվ վերջում տանձը 4 կիլոգրամ է տրված, 1 կիլոգրամի արժեքը 700 դրամ է, տանձը արժե 4 անգամ 700, այսինքն ընդհանուր գումարը կլինի 2800 դրամ։ Վաճույտ 415։ Խանութում 3 օրում վաճառել են 620 կիլոգրամ զմերուկ։ Հաշվիր թե որքան են վաճառել երրորդ օրը։ Իմանալով, որ առաջին օրը ważառել են 125 կիլոգրամ, որը երկու անգամ κιչ է երկրորդ օրվաważարկից։ Եկեք նախ პარզենք երկրորդ օրվաważարկը։ Քանի որ առաջին օրվաważարկը երկրորդ օրվաważարկից երկու անգամ քիչ է, նշանակում է երկրորդ օրվաważարկը երկու անգամ շատ է առաջին օրվաważարկից։ Հետևաբար կկատարենք 125 անգամ 2 գործողությունը։ Ապա 125-ին կգումարենք մեր ստացած պատասխանը իմանալու համար երկու օրվա ընթացքում վաճառված ծմերուկների քանակը։ Եվ վերջում 620-ից կհանենք մեր ստացած վերջին պատասխանը։ Զբոսաշրջիկը 3 օրում անցել է 420 կիլոմետր ճանապարհ։ Հաշվիր, թե նա որքան ճանապարհ է անցել առաջին օրը, իմանալով, որ երրորդ օրը անցել է 270 կիլոմետր։ Իսկ երկրորդ թորը 3 անգամ κιչ քան երրորդ թորը։ Նշանակում է 270-ը պետք է բաժանենք 3-ի իմանալու համար թե որքան ճանապարհ է անցել երրորդ թորը, ապա 275-ը գումարենք ստացված պատասխանը իմանալու համար թե երկու օրերի ընթացքում որքան է ճանապարհ անցել։ Եվ վերջին հարցով 420-ից կհանենք մեր վերջին ստացած պատասխանը։ Կամ կլուծենք ներկայացված հավասարությունը հաճույց 416 արտահայտ իր նշված միավորով 6 սանտիմետր 5 մմ mm, հավասար է նախ պետք է 6 սանտիմետրը դարձնենք մմ 6 անգամ 10-ը 60 հետեւաբար 6 սանտիմետրը հավասար է 60 մմ mm, դրան ավելացնելով 5 մմ mm, կունենանք 65 մմ mm գտնենք 6 սանտիմետր 5 մմ mm հավասար է 65 մմ mm, 7 մետր 25 սանտիմետրը հավասար է 7 * 100 գումարած 25 725 սանտիմետր 4 մետր 5 դեցիմետրը հավասար է 4 * 10 * 4 * 10 = 5 450 դեցիմետր 1 կիլոմետր 500 մետրը հավասար է 1500 մետր։ 1000-ին գումարում ենք 500-ը։ 3 սանտիմետր 8 մմ-ը mm հավասար է 3 * 10 + 8, 38 մմ։ mm. 7 դեցիմետր 20 սանտիմետրը հավասար է 7 * 10 + 20։ Այս դեպքում մենք կստանանք 90 սանտիմետր։ 70 սանտիմետր 4 մետր 6 դեցիմետրը հավասար է 4 * 10 + 6 = 46 դեցիմետր։ 1 կիլոմետր 600 մետրը հավասար է 1000 + 600 = 1600 մետր։ Վարժություն 417. Գործնական աշխատանք։ Պատրաստի դռվաձին նման կշերք։ Կոը պատրաստած կշերքի միջոցով համեմատիր։ Երկու խնձորի զանգվածը 3 տանձի զանգվածի հետ։ Երկու խնձորի զանգվածը 2 տանձի զանգվածի հետ։ 3 խնձորի զանգվածը 2 տանձի զանգվածի հետ։ Ինչպես ենք համեմատելու։ Որ կողմում կախված միրգը իջավ ներքև նշանակում է այդ կողմում կախված միրգը ծանր է։ Որը բարձրացավ վերև նշանակում է դա թեթև։